Իրա անունը Դավիթ է։ Հա, ու շատ հնարավոր է, որ պապա ճանաչի, որովհետև անունով մարդ է։ Իսկ է Դավիթը կարող է հյուրանոց ունի։ Հա, ունի։ Դու էլ ես ճանաչում։ Այ քեզ բան։ Բարև։ Հիշեցիր ինձ։ Ալո, Գրիգ։ Գրիգ, ուր կորար, լսում ես ինձ։ Մոտս մարդ եկավ, Գաբի, ես քեզ կզանգեմ հետո։ Հիշեցիր ինձ, թե հիշողությունը թարմացնեմ։ Դու ստեղ ինչ գործ ունես։ Աշոտուրը ուզում եմ ներկա լինի մեր խոսակցությանը։ Ծաղկաձոր է գնացել, իրիկունը կգա։ Բանը աջ թևը համուն ուրա։ Համուն, չգիտեմ, այսինքն տարածքում է, դու կոնկրետում է, ես ուզում խոսաս։ Քո։ Իմ։ Հա, բայց կուզենամ Համուն կամ Աշոտը ներկա լինեն։ Ինչի մասին ես ուզում իմ հետ խոսաս։ Զանգի Համուն թողածտեղ։ Հա, տենց ավելի ճիշտ կլինի։ Ասա Գրիգ։ Շուտ արի օֆիս, Համո գործ կա։ Ինչ գործ, կարող է Աշոտն է եկել։ Չէ, ուրիշ մարդ է եկել։ Ուրիշով։ Դավիթը։ Դավիթը։ Հա, շուտ արի օֆիս։ Հլը մի րոպե, էդ է նույն Դավիթը, որ քեզ ծեծել էր։ Հա, Համո, հենց էդ նույն Դավիթը։ Վախ, խորը սարև, բայց ինչի համար է եկել։ Չգիտեմ, բայց ուզում եմ, որ դու ներկա լինես մեր խոսակցությանը։ Ես։ Էս ինչ մոմենտ է, Գրիգ, հլը մի հատ իրան հարցրու, ինչի համար։ Համոն հարցնում է, ինչի համար ես եկել։ Համոյին ասա երկար բարակ թող չխոսի, շտապ թող գա ստեղ։ Ասում է երկար բարակ մի խոսա ու շուտ արի ստեղ։ Գրիգ, Աշոտը գիտի, որ Դավիթ է եկել։ Չէ, Համո, չգիտի, ու իրոք հերիք արդեն հարցեր տա, շուտ արի ստեղ, քեզ ենք սպասում։ Ես մի կես ժամից կհասնեմ։ Ինչ կես ժամ, այ ախպեր, արագացրու։ Լավ, Գրիգ, գալիս եմ, երբ կհասնեմ, կհասնեմ։ Ես ինչ ասեց արա, Դավիթը հենց տեղ չի եկել մեր օֆիս, երեխու համար է եկել, հա, հաստատ երեխու համար է եկել, ու անպայման ուզում է, որ ես ներկա լինեմ, Դավիթը գիտի, որ ես եմ երեխուն գողացել, բայց ո՞նց։ Ուրեմն ուշադիր ինձ լսի, Դավիթը եկել է օֆիս ու ինձ է հարցնում։ Ինչը ինչ, չես հասկանում ինչ եմ ասում, ասում Դավիթ է եկել, ուզում է ինձ տենա։ Ու եթե ուզում է ինձ տենա, ուրեմն գիտի, որ երեխուն ես եմ գողացել։ Ես քեզ զգուշացնում, եթե Դավիթը ուզենա ինձ վնաստա, ես մի անգամից քո անունը տալու եմ, լսում ես, մի անգամից քո անունն եմ տալու։ Ես քեզ զգուշացրեցի։ Ես գիտեի, որ ես պատմությունը լավ վերջաբան չի ունենալու։ Ես ինչ փորձանքի մեջ ընկա արա։ Կարծես անմիջված լինեմ։ Այն պահից, ինչ Դավիթը առաջին անգամ հայտնվեց մեր տանը, իմ կյանքը գլխի վայր շուռ եկավ։ Ես մի տեսակ ներքին համոզմունք ունեմ, որ գտնելու են Անին ու ամեն ինչ լավ է լինելու։ Անի, հորն ու քրոջ ճանաչելուց հետո Անին հետ սետե դադարեց ինձ հետապրել։ Միայն այս տուն տեղափոխվելուց հետո մի փոքր հույս արթնացավ իմ մեջ, որ մենք էլի միասին ենք լինելու, բայց հիմա… Մաման պատմում է, որ նրա հարազատ մայրը… Արի, նրա մասին չխոսենք, Գաբի։ Մորքուր մի քիչ թեթև ապրի, էլի։ Դու ես ես տանը ապրում, Անին քեզ ա մամա ասում, ու վերջապես դու ես Դավիթի հետ ամուսնանալու, պետք չի, որ ամեն անգամ այդ կնոջը հիշես ու զայրանաս։ Գաբի, իմ գլխում հիմա միայն Աննն է, դրա համար էլ չեմ ուզում այդ կնոջ մասին խոսենք։ Իսկ չես կարծում, որ այդ կինը կապ ունի Աննի առավանգման հետ։ Չէ, չեմ կարծում։ Ինչի՞, ես գիտեմ, որ այդ կինը նպատակ ունի վերադարձնել իր ընտանիքը։ Նրա մոտ ոչինչ չի ստացվի, Գաբի։ Դե հա, էլի չի ստացվի, Մորքուր, բայց ուզում ա, չէ՞։ Ասենք թե ուզում է, Աննին առևանգելով նա չի կարող իր ընտանիքը վերադարձնել, հասկանում ես։
Ընդհակառակը նրանք կատ են եւ ամենաշատը Անին կատի։ Դե կարող է այդքան չի մտածել դրա մասին, ուղղակի մտածել է Արևանգի Անին, որ իր կողքը պահի։ Չէ, եթե նա Արևանգեր, նա Մարիամին կարևանգեր, ոչ թե Անին։ Ինչի՞։ Որովհետեւ Մարիամն է հիմարի նման սիրում այդ կնոջը։ Որ մորը սիրում է, ուրեմն հիմար է։ Գաբի ջան, դու շատ քիչ բան գիտես այդ կնոջ եւ այս ընտանիքի մասին, շատ քիչ բան։ Այսինքն դու համոզված ես, որ ինքը կապ չունի Անի առաջնակման հետ։ Մորքու, կարող ա հավատացիր։ Գաբի, առևանգողը տղամարդ է եղել։ Դե շատ հնարավոր է, որ այդ իր ծանոթն է կամ օրինակ մեկին փող ա տվել, որ տենց բան անի։ Չէ, չգիտեմ, ամենայն դեպս այդ ուղությամբ ես չեմ մտածել։ Քո փոխարեն ես կմտածեի ու նույնիսկ Դավիթին տեղյակ կպահեի, որ գնա ու ստուգի այդ կնոջ տունը։ Այդ կինը տուն չունի, Գաբի։ Բա որտեղ ապրում։ Լավ, վերջ, մոռացանք այդ կնոջը, չենք խոսում էլ նրա մասին։ Դու նրան տեսել ես, մորքուր։ Գաբի, ասեցի, էլ չենք խոսում, վերջ։ Լավ, զանգեմ մամային, տեսնեմ ինչ են անում, որտեղ են։ Երևի նրանք են։ Դու։ Այո, ես։ Ինչ, մինչև համոյի գալը բան չես խոսալու հետս։ Եոքուտ քեզ ոչ մի բան չեմ խոսելու, որտեղ մեր վերջի հանդիպումից հասկացա, որ դու չես կարողանում հանգիստ խոսել ինձ հետ։ Նախորդ անգամ խմած էի ու տակացած։ Գոնե հասկացել ես սխալդ։ Այդ սխալ չէր։ Սխալ չէր, բայց ինչ էր, քաջագործություն։ Այդ խմած մարդու նորմալ պահվածք էր։ Ես շատ մարդկանց եմ ճանաչում, որ նույնիսկ խմած ժամանակ ոչ մի սխալ բան չեն անում։ Այդ սխալ չի ասեցի։ Վերջին անգամ եմ քեզ ներում, բայց մյուս անգամ այդ տոնով հետս չխոսես։ Ո՞վ ես դու, է։ Ո՞վ ես, որ մինչև հիմա հերս քեզ չպատժեց։ Անունս Դավիթ է, ում անհնար է պատժել ճիշտ արարքների համար։ Անընդհատ ուզում ես հասկացնես, որ դու ճիշտ ես եղել, իսկ ես սխալ։ Բոլոր նորմալ մարդիկ այդպես կմտածեն։ Դու կարող ես ուղղակի ինձ հանգստացնել, ոչ թե կռիվ սարքել։ Կռիվը դու սարքեցիր, քանի որ ի վիճակի չէիր հանգստանալ։ Ո՞վ է մեջքիդ կանգնած։ Հորիցս թափով մարդ է, որ ներս մտա։ Գաբի անունով աղջիկ հետ էր խոսում։ Ինձ ճիշտն ասա, այդ Գաբին նոր է եկել Իսպանիայից։ Կարող է։ Հիմա կարող է թե հաստատ։ Ես չեմ իմացել, որ քո բարեկամն է։ Ասեմ ավելին, քո ներս մտնելուց վայրկյաներ առաջ իմացա։ Նոր ես իմացել, հա՞։ Հա, ու եթե ինձ չես հավատում, գնա Գաբիից հարցրու, թե ոնց եք ծանոթացել։ Կհարցնեմ, անկախ նրա պատասխանից, կարգել եմ, որ հետը չշփվի։ Նոր կոնֆլիկտ ես փնտրում։ Չէ, փորձում եմ խուսափել նոր կոնֆլիկտներից։ Եթե հենց հիմա դու չգնաս այստեղից, ես կզանգեմ Դավիթին, կասեմ, որ եկել ես, ու կգա քեզ դուրս կվռնդի։ Քիչ առաջ ես Դավիթի հետ էի սրճարանում։ Ինքը ինձ ասեց, որ իմ աղջկան գողացել են։ Ինչ։ Ես կինը։ Հա, հա։ Ես Անի ու Մարիամի մայրն եմ, Դավիթի կինը։ Դավիթի նախկին կինը։ Նա քեզ ընդհանրապես ոչ տեսնել է ուզում, ոչ էլ քո մասին լսել է ուզում։ Եվ առհասարակ արգելել է քեզ հանդիպել քո աղջիկների հետ։ Իսկ ինձ շատ հետաքրքիր է այս սիրուն աղջիկն ու, որ խնդրեմ կներկայանաս։ Ես Անահիտի Զարմուհին եմ, քրոջ աղջիկը։ Իսկ այդ քրոջ աղջիկը անուն չունի։ Անունս Գաբի է, դու էլ երևի նորան ես։ Փաստորեն էստանի իմ մասին շատ են խոսում,
Ես կասեի շատ-շատ, հա? Գաբի, մի պատասխանիր նրան, թող իրեն արհամարված զգա ու վեր կենա գնա այստեղից։ Որ իմանամ կգնա, բար չեմ ասի, բայց մի տեսակ չեմ հավատում։ Շատ ճիշտ ես անում, Գաբի ջան, շատ։ Ես զարմույթ քեզանից խելացի դուրս եկավ, հա, Անահիտ։ Ես էստնից միայն մի դեպքում կգնամ։ Դա որ դեպքն է։ Մինչև իմ հարազատ աղջիկը չգտնվի։ Այդ հարազատ բառը դրոշակ ես դարձրել քեզ համար։ Մոռանալով, որ կոնկրետ քո դեպքում ոչ մի նշանակություն չունի։ Դա դու կա շեշտում, մորքուր, որ քեզ ցավեցնի։ Ինչու ես եկել։ Եկել եմ պարզամ, թե մեր աղջկան ով ա գողացել ու դա ոչ ոք չգիտի։ Անայդ թող խոսքս ավարտեմ։ Խոսքդ անիմաստ է։ Անիմաստ է քո այս տանն ապրելն, Անահիտ։ Իսկ հիմա շնորհք ունեցի եւ թող խոսքս ավարտեմ։ Ես հենց հիմա զանգում եմ Դավիթին։ Հենց հիմա։ Ա, դու չես հավատում, որ ես նրա հետ եմ եղել այստեղ գալուց առաջ, հա՞։ Իհարկե ոչ։ Լավ, զանգի։ Զանգի հարցրու որտեղ ա։ Եթե ասի Աշոտի հետ, այդ ժամանակ ինձ կհավատաս։ Աշոտի։ Ճանաչում ես Աշոտին։ Ոչ։ Չհավատացի։ Իսկ դու, Գաբի։ Աշոտ ո՞վ ա, մորքուր։ Գաբի ջան, Երևանում բազմաթիվ Աշոտներ կան։ Լավ, Գաբի ջան, արի մորքուրի չխանգարենք։ Թող զանգի ու պարզի, թե Դավիթը որ Աշոտի մոտ ա գնացել։ Իդեպ Մարիամս որտեղ ա։ Կարոտել եմ իրան, ուզում տեսնեմ։ Մարիամը տանը չի ու չարցնես ուր ա գնացել, որովհետև չգիտեմ։ Հաստատ գնացել ա քրոջ փնտրի, հա։ Անիս Մարիամս, ոնց եմ կարոտել իրանց։ Շատ։ Չէ զանգում Դավիթին, մորքուր։ Կզանգեմ, մեզ ոչ սրա ներկայությամբ։ Արի Գաբի, արի նստի, մի քիչ զրուցենք։ Հետաքրքիր տիպ ես։ Տիպ։ Դու էլ բայց պակասը չես, հա։ Արի նստի։ Ուրիշ տեղ ուրիշ պայմաններում միգուցե, բայց հիմա չէ։ Ճիշտ էլ ժամանակին եմ եկել, հա։ Շատ հետաքրքիր է լինելու։ Ինչ անեմ, ոնց դուրս կամ այստեղից։ Տեսնես, մերոնք փնտրում են ինձ։ Եթե փնտրում են, ինչի չեն գտնում։ Ո՞վ այս մարդը, ինչի համար է ինձ գողացել ու բերել ստեղ։ Ինչի համար։ Մարեմ ջան, արի նստենք էլի։ Հոգնեցիր։ Հա։ Արի մի քիչ նստենք, հետո էլի կշարունակենք, հա։ Հեսա, արի այնտեղ գնանք, նստարան կա։ Մոտը ջուր մնացել է։ Արդեն տաքացել է։ Հեսա, որ քայլենք, խանութ կպատահի, նորը կգնեմ։ Տես
տեսնես ընդեղ անի ինչ ջուր տալիս են։ Իհարկե տալիս են, հացել, ջուր են տալիս են, դե չէ, անին նրանց պոտի։ Ինչի ասեցիր նրանց, մտածում ես մի հոգի, չի՞։ Ուղղակի ասեցի, բայց դու ճիշտ նկատեցիր, ընդհանրապես նման բաները երկու կամ երեք հոգով են անում։ Ու գումար են պահանջում, չէ։ Հա, գումար կամ ինչ-որ ուրիշ բան։ Ուրիշ ինչ։ Դե, բալ է, շատ բան կարող են պահանջել։ Արի, մենք ենթադրություններ չանենք ու ավելորդ չխճճվենք։ Նենց կուզեի ես լինեի Անիի փոխարեն։ Դենց մի ասա, Մարեմ ջան։ Ահուր ես սովոր եմ դժվար կյանքի, իսկ Անին շատ նուրբ է, ինքը երբեք այդպես չի ապրել։ Իսկ դու ապրել ես։ Հա, մինչև պապայիս վերադարձը ես տատիկիս տանն եմ ապրել ու շատ վատ պայմաններում։ Լավ, արի այդ մասին չխոսենք, առավելևս որ չգիտենք թե հիմա Անին ինչ պայմաններում ապրում։ Առավանգած մարդկանց վատ պայմաններում են պահում։ Անին գերի չի, Մարիամ ջան։ Անին փոքրիկ աղջնակ է, որին ուղղակի առավանգել են, որ Անահիտից կամ Դավիթից ինչ-որ բան պահանջեն։ Բայց Անահիտը ոչինչ չունի։ Դե, հա, ուրեմն հարիկիցդ ինչ-որ պահանջներ ունեն։ Կարճացած մեր խելքի բանը չի, մեզ ինձ հասնում է Անին փնտրել, մենք փնտրում ենք, թող մնացած հարցերով պապաց վաղը, հա։ Ինչի հանգստացար։ Հանգստացա, բարես, այդ գնացիք։ Ես քեզ խնդրել էի, որ չզանգես, եթե նորություն լինի, ես ինքս կզանգեմ։ Ներիր, բայց այս անգամ չէի կարող չզանգել։ Ինչ է եղել։ Նորան է եկել ու ոնց հասկանում եմ, պատրաստվում է երկար մնալ այստեղ։ Հեռախոսը փոխանցի նրան։ Ես հիմա պարտեզում եմ, իսկ նա տանն է։ Ուրեմն գնա նրա մոտ։ Հեռախոսով խոսել արդյոք չի տա, Դավիթ։ Դու պետք է գաս ու նախորդ անգամվա նման դուրս շպրտես նրան այստեղից։ Չեմ կարող, կամ համակերպվի նրա ներկայությանը, կամ էլ ուրիշ բան մտածի։ Իսկ կարող եմ իմանալ, թե որտեղ ես հիմա։ Լավ, հետո կխոսենք։ Աշոտի գրասենյակում ես, Դավիթ։ Որտեղից գիտես։ Նորան է ասել։ Փաստորեն նա ճիշտ էր, որ դուք հանդիպել եք ու միասին սրճարան եք գնացել։ Հա, ճիշտ է։ Այսքանով սահմանը փակվիր։ Անին ես փնտրում, թե նախկին կնոջդ հետ սրճարան ես գնում։ Ինչ տհաճը լսել այս ամենը։ Իրականում ես գիտեմ քո ստեղ գալու պատճառը որն է։ Գիտես։ Հա, եկել ես պարզես տենաս մենք կապ ունենք քո աղջկա առևանգմանը, թե չէ։ Հա, ճիշտ է, ուր աղջիկս, ուր է։ Ես չգիտեմ ուր է, ինձ Գաբին է ասել, որ աղջկան գողացել են։ Հեքիաթներ մի պատմի, ինձ ճիշտն ասա, ուր աղջիկս։ Ես չգիտեմ քո աղջիկը ուր է, ես ճիշտն եմ ասում։ 12 տարեկան աղջկան առևանգելով վրեժ չեն լուծում այդ տղա։ Ես ինչ աստե կատարվում, ինչ է եղել, Դավիթ ջան, ինչի՞ էս բորբոքվել։ Համոն, դուք իմանաս երեխես ուրա, ինձ ճիշտն ասա, աղջիկս ուրա։ Բացառվում է, քո մատը խառն այս պատմության մեջ, ինձ ճիշտն ասա, աղջիկս ուրա, պատասխանեք հարցիս։ Ես, էլ ես։ Զանգի Գաբին ու ճշտի, ճիշտ եմ ասում, թե չէ։ Գաբին խնդրեց, որ օգնենք գտնենք քո աղջկան, ես էլ Համոյին եմ ասել, որ օգնի, հետ էլ մեր լավությունը։ Ճիշտ ասում, ցավը տանեմ, հետ էլ մեր լավությունը, հերիք չի, ես առավոտից ընկած ստենդը ման եմ գալի, մի հատ էլ սաղ տղեկին գործից կտրել եմ, աղջկա դիկարը բաժանել եմ, ասել եմ կգնաք ման կգաք ու դաժե շեշտել եմ, որ Դավիթի աղջկան է, դու էլ եկել մի հատ էլ մեր վրա ես մուննատ գալի։ Լավ էի կար Համո, ռայոնից էիր գալի, այ աղբեր։ Ես էդի կարևոր չէ, շուտ արա, ասա ինչ եք խոսացել, մանրամասն ասա ինչ եք խոսացել։ Դեմից այդ հյուրանոցի դեպքն էինք քննարկում, հետո… Մորաքույր, զանգեցիր Դավիթին։ Պարզվեց Նորան ճիշտ է ասում, միասին են եղել։ Լավ, բայց այդ Աշոտը ով է։ Չգիտեմ, միայն գիտեմ, որ Դավիթը հիմա նրա հետ է։ Լավ, բա ումից կարանք իմանանք ով այդ մարդը։ Գաղափար չունեմ։ Ինչ է անում այդ նորակոչվածը։ Հանգիստ նստած է, նենց ոնց որ ես տան Տիրուհին լինի։ Տիրուհին։ Նրա ուզածն էլ դա է, առիթից օգտվել եկել է, որ իրեն լավ զգա, հա, տխմար։
Դավիթն է։ Հա, Դավիթ։ Գաբին, որտեղ Անահիտ։ Դիմացս նստած է, ինչ ես հարցնում։ Առանց հարցեր տալու նրան փոխանցի հեռախոսը շուտ։ Վերցրու, Դավիթն ուզում է քեզ հետ խոսել։ Ինձ հետ։ Ալո։ Գաբի, որտեղ ես ծանոթացել Գրիգի հետ։ Հավացում պատահաբար, ինչի։ Վստահ ես, որ պատահաբար եք ծանոթացել Գաբի։ Էդ կարևոր է։ Լավ հիշում։ Շատ լավ եմ հիշում։ Երևան գալուս երկրորդ օրն էր, դուրս է եկել վազելու ու քիչ էր մնում Գրիգի մեքենայի տակ ընկնեի։ Դու խելացի աղջիկես Գաբի։ Հիշիր ձեր զրույցները, բան կա, որ կասկածելի է թվում։ Չէ, ոչ մի կասկածելի բան, մենք շատ պատահաբար ենք հանդիպել ու ծանոթացել, ու Գրիգը նույնիսկ չգիտի, որ մենք նույն տան մեջ ենք ապրում։ Իսկ նա ասեց, որ իմացել է, երբ այսօր խոսել եք հեռախոսով։ Դու հիմա Գրիգի հետ ես։ Հենց հիմա չէ, քիչ առաջ ենք խոսում, բայց մտածում եմ, որ նա կապ ունի Անի առևանգման հետ։ Չէ, Դավիթ, հակառակը, Գրիգը ոչինչ չգիտեր, ես եմ նրան խնդրել, որ փորձի օգնել գտնենք Անին։ Իսկ ես ովը թույլ տվել, որ նրան խնդրես։ Թույլ տալու կարիք չկար, ես ուղղակի փորձել եմ օգնել քեզ։ Իսկ ո՞նց է իմացել Գրիգը, որ մենք ծանոթներ ենք, եթե դու չես ասել նրան։ Մի րոպե հիշեմ, հա, հա, ասել եմ, մի երկու ժամ առաջ հեռախոսով էինք խոսում, քո անունը տվեցի, ասեցի, որ մորաքրոջս ամուսինն ես, դե տենց եմ ասել, չզայրանաս, հա։ Լավ, Գաբի, հիշի ձեր բոլոր հանդիպումները և զրույցները, կհասկացելի բան հիշելու դեպքում անմիջապես զանգիր ինձ։ Լավ, հասկացա։ Այ քեզ բան։ Անի առևանգման մեջ Դավիթը Գրիգին է կասկածում, ճիշտ եմ հասկացել։ Հա, բայց… Ինչ բայց։ Գրիգի հետ մենք պատահաբար ենք ծանոթացել, պատահաբար։ Չեմ հասկանում, ով է այդ Գրիգը և ինչ կապ ունի այս ամենի հետ։ Ես կարող էի տանն ապրել, քնել ես ննջարանում, ես անկողնու վրա իմ ամուսնու կողքին, 9 տարի, ինչ տվեց ինձ այդ 9 տարին, ազատություն, ազատություն մի բան, որից ձերկվել էի Դավիթի նախկին տանն ապրելու տարիներին, իսկ հիմա նա ես տեղը ապրում, ես հսկա ու շքեղ տանը, ապրումը առանց ինձ, իսկ իմ փոխարեն Դավիթի կողքին քնում այդ Անահիտը, ախ, Դավիթ, իմն ես լինելու, չգիտեմ երբ ու ինչպես, բայց իմն ես լինելու։ Ոչ քեզ, ոչ մեր աղջիկներին, ոչ էլ ես հարստությունը չեմ տալու Անահիտին, չեմ տալու։ Գրիգ, Գաբի, Համո, Աշոտ, ես ինչ քաոս է, միթե Գրիգն ու Գաբին պատահաբար են հանդիպել, միթե նրանց հանդիպումը, նրանց ծանոթությունն ու Անի առևանգումը Աշոտի լավ մշակած ծրագիրը չի, Գրիգն ու Գաբին իմ ու Գրիգի վիճաբանությունից հետո են հանդիպել, միթե Աշոտն ընդունակ այդ տարբերակով վրեժ լուծել, թե Աշոտը չգիտի, որ այս ամենը Գրիգի ձեռքի գործն է, բոլորը, ում կասկածում են, ժխտում են ու հրաժարվում, բայց Աշոտ ինձ ճիշտը կասի, եթե ինքն արել, ուրեմն կխոստովանի, համոզված եմ։ Այդքանը։ Հա, ես համոզված եմ, որ Գրիգը ընդհանրապես կապ չունի ես ամեն ինչի հետ։
Իսկ Դավիթը որտեղից է նրան ճանաչում? Չգիտեմ, բայց այդ ինձ էլ է շատ հետաքրքրում. Ո՞վ է։ Գործնական զանգ է։ Լավ կանես, մտնես տուն, այդ նորա կոչվածին թույլ չտաս այստեղ կա։ Անգամ նրա ձայնը լսելիս եմ նյարդայնանում։ Լավ, ես գնամ։ Ալո։ Բարև, Անահիտ։ Աշոտն է խոսում ձեզ հետ։ Բարև ձեզ։ Գիտեմ ինչի համար եք զանգել, բայց այսօր չեմ կարող գալ գրասենյակ։ Գրասենյակալը պարտադիր պայման չէ։ Կարող ենք մեկ այլ տեղ հանդիպել և ավարտին հասցնել մեր գործարքը։ Դուք ինձ ճիշտ չհասկացաք։ Ես այսօր ընդհանրապես չեմ կարող գալ գրասենյակ։ Հարգելի Անետ, ես իմ խոսքի տեր եղա և նույնիսկ ավել գումար վճարեցի ձեր հողատարածքի համար։ Իսկ հիմա ձեր հերթն է խոսքի տերը լինելու։ Ես անպայման կգամ։ Անպայման կգամ ու կստորագրեմ բոլոր փաստաթղթերը։ Բայց խնդրում եմ այսօր ինձ ներեք, այսօր չեմ կարող գալ։ Ինձ համար շատ դժվար է մերժել ձեր խնդրանքը։ Շնորհակալ եմ։ Սակայն վաղը միանշանակ պետք է հանդիպենք։ Ես հենց այնպես չեմ գնել այդ հողատարածքը։ Այնտեղ աշխատանքներ պետք է տարվեն, որոնք չի կարելի հետաձգել։ Չեմ կարող վստահաբար ասել, որ վաղը կգամ, բայց խոստանում եմ, որ առաջին իսկ հնարավորության դեպքում ես… Արգելյանի, չեմ ցանկանում պատտպավորություն թողնել, բայց երկար սպասել իսկապես չեմ կարող և անկեղծ ասած չեմ էլ պատրաստվում։ Ախր ես հիմա այնպիսի վիճակում չեմ, որ գործի մասին մտածեմ։ Կարող եմ ասել, ինչ է պատահել։ Անձնական խնդիր է և չեմ կարող ասել։ Իսկ դուք փորձեք, գուցե կարողանամ օգնել։ Ոչ, ներեցեք, բայց չեմ ասի։ Լավ, ուրեմն միշտ բաղ Անահիտ։ Դավիթին ասաց, որ Աշոտի մոտ է գնացել։ Չեմ կարծում, որ Դավիթի ներկայությամբ էր զանգել Աշոտը։ Գուցե ուրիշ Աշոտի մասին է խոսքը։ Մի ռուպե։ Դավիթի հետ խոսելիս Գաբին Համոյի անունը տվեց։ Ուրեմն հենց նա է։ Հենց այս Աշոտի հետ է հանդիպում Դավիթը։ Աստվածիմ, ինչ է կատարվում։ Հաստորեն ինձ հենց շուտ կարոտեցիր, հա՞։ Ինչ ես անում ստեղ։ Ծանոթանում եմ իմ ապագա տանը, լավնա չէ։ Դու ոնց որ Անիի համար հեչ չես անհանգստանում, հա՞։ Անհանգստանում եմ։ Ուղղակի կարողանում եմ ինձ տիրապետեմ, ի տարբերություն քո մորքուրի։ Արի իջնենք ներքև։ Ասում ես քո ննջարանը որն է։ Այնտեղ որտեղից իջար։ Երրորդ հարկ, խաղասրա, մեծ պատշգամբ, լավ է։ Երևի բոլոր ննջարանները հերթով մտել ես, չէ՞։ Վայ, Գաբի ջան, չես ամաչում, ինչ ես ասում։ Քեզ իմ մասին շատ սխալ տեղեկություններ են տվել, գիտես, իրականում ես շատ լավն եմ։ Հա, բա ոնց, լավ կին ես, լավ մայր, դրա համար էլ ընտանիքից թողեցիր ու փախար։ Լսի, աղջիկ ջան, եթե ես քո հետ հանգիստ եմ խոսում, այդ հեչ չի նշանակում, որ դու պետք է քո չափերն անցնես։ Համը չհանեց, Գաբի։ Վայ, դիմակդ ոնց որ պատրվեց ու իրական դեմքդ մի քիչ սկսեց երևալ։ Եթե դու իմ իրական դեմքը տեսնես, մի անգամից կփախնես քո իսպանյան եղա։ Ոնց չեմ նախանձում մորքուրին։ Ճիշտ էլ անում ես, որովհետև քո մորաքույրը ինձ հետ մրցելու և առավել ևս հաղթելու ոչ մի շանս չունի, Գաբի։ Գաբի, ճապուշ անունը։ Շշ,
Դավիթ ջան, ինչ որ բան պարզվեց։ Հլա չէ, բայց պարզվելու է։ Չխոսացիր Գաբի հետ։ Խոսացի։ Ու ինչ։ Գաբին 18 տարեկան աղջիկ է, նրան հեշտ է խաբել։ Կարո՞ս պատասխան տաս ասացիդ համար։ Հա, բայց քեզ չէ։ Հասկանում ես, որ ես խաբում եմ, այսինքն հենց ինձ էլ պետք է։ Աշոտ է փա գալու համը։ Չես ուզում պատասխանես։ Հանգստացի Գրիգ։ Համո չեմ ջոգում, գոնե իմ օգտի խոսաս, իմ դեմ ես խոսում։ Գրիգ, ես քո դեմ չեմ խոսում, ուղղակի ասում հանգստացի, դրա ժամանակը չի։ Ես մարդ ասում եմ, որ ես խաբում եմ։ Դու լավ գիտես, որ ինձ խաբողներին ինչ եմ անում։ Ուշքի արի արա։ Ես ինձ եներ արա, Դավիթ։